Փոխանցելու կալանքի միջնորդության նյութերին հասցրեցի ես ընթացքում, կարելի ասել, ոչ ամբողջական, բայց ծանոթանալ։ Ձայնագրությունները լսեցիք։ Որոշ բաներ լսեցի։ Նոր բան չկար, ամեն ինչ Սիվիկում կար արդեն։ Այսինքն, Այսինքն այն, որ ամեն ինչ Սիվիկում կար։ Այս ընթացքում ինչ որ իրարամերժ հակասական բաներ էին գտել, ընդհատումներ, նույնիսկ կասկածում էին արհեստական բանականության միջամտություն։ Ես նույնպես ունեմ այդ կասկածը եւ կապված ընդհատումների հետ, եւ կապված արհեստական բանականության օգտագործման հետ, բայց մենք անհավասար պայմաններում ենք, ինչպես ես առավոտյան էլ ասեցի, հաշվի առնելով նախաքննական իբր գաղտնիք կոչվածը, այստեղ մենք բան չենք կարողանում լիարժեք ասել, այն ինչ որ տեսնում ենք ակնառու, այն թե ինչ անորոշ եւ ոչ հիմնավոր փաստարկներ կա այնտեղ, բայց Սիվիկում մենք տեսնում ենք, որ քննչական կոմիտեն հələ մի բան էլ ավելի շուտ, սենց պասերով իրար հետ համատեղ տպավորություն են ստեղծում եւ փորձում են անաչառ դիտորդի վրա ազդեցություն գործել, որ իբր թե այդ ամենը իրականությանը համապատասխանում է, սակայն ես վստահ եմ, որ այդպես չի։ Պարոն Հարությունյան, նայեք, մեր տեղեկություններով, 168-ի տեղեկություններով, դատավորը Մասիս Մելքոնյանը, ում մակագրվել է կալանքի միջնորդության քննությունը։ Մենք գիտենք արդեն այս դատավորը ինչ նախադեպեր ունի իր վարույթներում, ինչպես է առանձնացել, ինչ աղմկահարույց գործերով, ինչ վերաբերմունք ունեք այս որոշման։ Ասեմ ձեզ, եթե Էյնշտեյնը ողջ լիներ, ապա կարծում եմ հարաբերականության տեսության նոր մոդել կգրեր, թե ինչ է կատարվում Հայաստանում, հատկապես քաղաքական գործերով դատական մակագրումները, մանավանդ կալանքների, այո։ Ձայնագրություններում կոնկրետ օրինակներ կան, չգիտեմ, գյուլելու մասին է խոսք գնում ու տարբեր նման բաների։ Այս դեպքում տարընթերցումը ինչպես կարող է դրսևորվել։ Տեսեք, տարընթերցումը ես կարող եմ ես հենց ընկալել այն պահով, որ եթե կոնտեքստից որոշակի հատված հանվում է, օրինակի համար կարող է, չէ, տեսականորեն երկու ընկեր զրուցեն իրար հետ, զրույցի ընթացքում ասեն, այ օրինակ Գերմանիայում 30-ական թվականներին այսպիսի բան արվեց, երկու հոգու գյուլեցին, ու երբ որ երկու հոգու գյուլեցին, օրինակի համար, ես չեմ էլ նայել այդ շատ բաներ, բայց ինչ որ բաներ ընկավ իր տեղը։ Կտրում են արանքից Գերմանիան 39 թիվը, ու այդ շատ-շատ այդպիսի սենց հակիրճ բաներ կա, ոնց որ միտքը չավարտված, բայց սենց տպավորություն ա ստեղծում։ Ես Սիվիկով նայում էի, ասում եմ, մեր վարույթը կարայինք նյութերին չծանոթանայինք, իշխանամերձ լրատվականներում ամեն ինչը պատկերացնենք։ Հետևաբար, ես, գիտեք ոնց, այս ամենը ֆարս եմ համարում, ի սկզբանե համարում եմ հերթական քաղաքական հետապնդման դրսևորումը, ընդգծված մեծ ծավալներով, թե ինչով է պայմանավորված այդ ծավալների մեծությունը եւ իշխանական ռեսուրսի ամբողջ վարչախմբի ներգրավվածությունը, դա արդեն կարծում մի քանի օր անց ժամանակը ցույց կտա։ Դա արտաքին մարտահրավերներով էր պայմանավորված, թե ներքին ինչ որ փոփոխություններով է պայմանավորված, ժամանակը ցույց կտա։ Իսկ պարոն Հարությունյան, այդ ձայնագրությունների մասին խոսել եք ձեր պաշտպանյալի հետ արդեն։ Ես իմ պաշտպանյալի հետ խոսել եմ այնքանով, որ իմ պաշտպանյալը այս ամենին վերաբերվում էր հումորով, լուրջ չէր վերաբերվում, այդքանը։ Պարոն Հարությունյան, իշխանականները գրառումներ են անում այսօրվա գործողությունների մասով, համեմատում են հոկտեմբերի 27-ի հետ ու կարծեք անմեղության կանխավարկածն էլ չի պահպանվում այս մասով։ Անմեղության կանխավարկածը վաղուց Հայաստանի Հանրապետությունում չի պահպանվում, բայց այն մասշտաբով, որ այսօր է տեղի ունենում, այլևս կարող ենք փաստել, որ անմեղության կանխավարկած ասածը չկա։ Եվ եթե մենք սենց ուշադիր հետադարձ հայացք նետենք վերջի մեկ ամսվա ընթացքում տարբեր բարձրաստիճան պաշտոնյաների, պատգամավորների խոսքին, իրենք վաղուց արդեն սկսել էին այս մեսիջները, որովհետև այն ինչ որ այսօր կատարվում է, իրավապահ համակարգը ցավոք սրտի դառել է ներկայիս վարչախմբի ձեռքին կցորդ, եւ կարծես թե ամենայն դեպս իմ մոտ այդպիսի տպավորություն է, որ այս ամենը համատեղ ծրագրավորված եւ համատեղ ինչ որ փոխլրացնող գործողություններ է, որովհետեւ ավելի շուտ իշխանական պատգամավորներն են խոսում, հետո նոր քննչական կոմիտեն, ավելի շուտ իշխանամերձ լրատվականներն են ինչ որ բան տարածում, հետո նոր քննչական կոմիտեն, արդեն պարզ է ինչ է կատարում։ Ասում են երկրորդ հոկտեմբերի 27 են կանխել, համեմատելու էր Ինչն էր համեմատելու, ինչը թվացյալ մտածածին ինչ որ ֆեյք ինֆորմացիաները, ժամանակը ցույց կտա։ Ես վստահ եմ, որ այս գործով, հանրապես այն պատկերացումը, որ ես որպես պաշտպան այս ընթացքում կազմել եմ, ու նաև համեմատական եմ անցկացրել վերջի տարիներին, հիշում եք, բազմաթիվ այդպիսի դեպքեր են չէ տեղի ունեցել, բազմաթիվ անձինք են ձերբակալվել, Բազմաթիվ, այո, բազմաթիվ դաշնակցականներին երկու անգամ, երկու տարին մեկ, տարին մեկ բռնում են, ձերբակալում են, կալանքի են տանում այլ անձանց, այլ գործիչների, բայց վերջում տեսնում ենք, չէ, բոլոր գործերը փուչիկի պես պայթում են, բայց եթե հիմա մենք հետադարձ հայացք նետենք այդ օրերի իշխանամերձ լրատվականներին, մենք կտեսնենք, թե ինչպիսի նման ոգևորվածությամբ իրենք այդ օրերին էին դատապարտում։ Պարոն Արշեն, հարցը նաև այդ 5 իրավապաշտպանների, հա, խմբի անդամ, այս դատարանում միայն Բագրատ Սրբազանի, թե մասնակից ևս մյուս։ Անկեղծ ասած, ես նոր ճանապարհին կարդացի, որ Ռուբենը Մելիքյան գրել էր, որ Հալաբյանում եւս մեկ տղաներից ձերբակալված մեկի նիստն է լինելու, որով ինքն է ներգրաված, այնքան ծանրաբեռնված ենք, որ չենք կարողանում հասցնել նույնիսկ իրար հետ լիարժեք քննարկել։ Դրա համար հրատապ կերպով մենք 5 իրավապաշտպաններս այս ամենի հիմքը հասկանալով հենց առավոտյան այդ հայտարարությունը արեցին, բացի դրանից մենք այդ հայտարարությունը անելուց զատ վերջի շաբաթներին պարբերաբար, եթե հետևեք, մենք հայտարարություններով փորձում ենք երբեմն նախահարձակ լինելով, երբեմն կանխարգելելով, երբեմն բարձրաձայնելով այս ամբողջ ապօրինությունների վրա հանրության ուշադրությունը հրավիրենք։ Դատական նիստը որքան կարող է տևել, թե չէ։ Դատական նիստը կարող է բավականին երկար տևել, հաշվի առնելով միջնորդության 180-ից ավել, եթե չեմ սխալվում, այդ նյութեր էր։ Կարծում եմ բավականին երկար կտևի։ Դե 24 ժամյա ռեժիմով է, բայց կարծում եմ դրան չի հասնի, բայց կարծում եմ գիշերը մենք այստեղ կլինենք։ Եվ հաշվի առնելով, որ դատավորը, հա, հայտնի է որպես ընդդիմադիրների նկատմամբ կալանք տվող դատավոր, Հանրապետություն կուսակցությունից էր նախկինում, ինչ սպասելիքներ կան։ Հենց նոր դատավորին բացարկ հայտնելու հիմք ներկայացրեցինք։ Հենց նոր, որը մենք նախկինում էլ ենք նմանատիպ գործերով ներկայացրել եւ կարծում եմ այսօր էլ երևի թե նմանատիպ բան կլինի։ Նաեւ դուք ձեր հարցի մեջ արդեն պատասխանը ակնկալում եք ու կարծում եմ հանրությունն էլ է այդ պատասխանը ակնկալում։ Ինչպես արդեն հրապարակվել է, զենք զինամթերք են հայտնաբերել խուզարկության արդյունքում։ Ում տներից են դրանք հանել եւ ինչ նպատակ։ Նորից եմ կրկնում, նախաքննական գաղտնիքից ելնելով որոշակի նյութերի տիրապետելով չեմ կարող այսօր ասել, որոշ բաների չեմ տիրապետում, որովհետև մյուս անձանց հետ է կապված, բայց այն նկարները, այն տեսանյութերը, որ ես տեսա քննչական կոմիտեի կողմից հրապարակած, ակնառու էր, պարզ էր, թե ինչ է կատարվում։ Զենքն էր, զենքի կողը թույլտվության կտրոններ, վկայականներ, այսինքն օրինական մարդուն իրեն կցագրված զենքը այդտեղ որպես ահաբեկչության զենք են, գործիք են համարում, որքանով է լավ ողջամիտ, որ մարդը իրեն որսորդական կցված զենքը որպես ահաբեկչության գործիք գործածի, կարծում եմ կարային գոնե նկարելուց այդ կտրոնը դնեին այն կողմ։ Թմրանյութի հետ կապված ես վերջերս որքան լսել եմ թմրանյութի հետ կապված, երկու բան եմ լսել։ Մեկը այն, որ ահագնացող տեմպերով Հայաստանում շատացել է թմրանյութի օգտագործումը եւ արդեն երիտասարդության մեջ է մեծ տարածում գտել, եւ նաեւ իշխանական գործիչներից լսել եմ, որ պետք է թմրանյութի որոշակի տեսակները օրինականացնել, եւ այդ քարոզն եմ տեսել։ Այս գործով ես թմրանյութի հետ կապված որևէ ինֆորմացիայի չեմ տիրապետում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Պարոն Դանիելյան, դուք կմոտենաք, ուզում ենք լսել նաև ձեր տեսակետը տարածված ձայնագրությունների վերաբերյալ։ Ես